Շնորհակալ եմ։ Դիտորդների խմբը գործելերը ԿԿՀ-ն ախասիմ չի արձանագրել։ Արձանագրել էր, որ աշխատակիցները շատերը չունեն ծերդոսներ, չունեն դիմակներ, հա, այդպես իրավիճակ կա։ Այստեղ նաև մենք ունենք նախարարությունից ստացված գրություն, որ տասնյակ հազարավոր դիմակներ են ստացվել, բաժանվել։ Բայց այստեղ ես կուզեմ նախ հասկանալ, ինչ կարգվա դիմակները բաժանում ենթադրենք, հա, կամ նույն ձեռնոցները ինչպես է բաժանվում, որովհետև օրինակ ինձ համար հետաքրքիր է մի աշխատողորվա մեջ քանի դիմակ պետք է փոխի ենթադրենք, հա, որովհետև մի դիմակ ու նայած ի՞նչ դիմակ, տարբեր դիմակներ կարող են լինել, նույնը ձեռնոցներին է վերաբերում։ Եթե օրինակ, չգիտեմ, օրվա մեջ մի 3 հատ 5 անգամ կոնե դիմակ պետք է փոխեք, կամ կարող ասեմ մի դիմակը մի օրը բավարար է, չեմ կարող ասել, այսինքն արդեն հաշվարկով կարող ենք բազմապատկել, հասկանալ, թե օրվա մեջ քանի դիմակ է օգտագործում և արդյունքական դիմակ, որ ստանում է հիմնարկները, բավարար են թե ոչ։ Մյուս հարցը, արդյոք դատապարտյալները դիմակ ստանում են թե չեն ստանում նախարարությունից, հա, որովհետև բացի մեր դիտարկումները մենք նաև տարբեր հասանքեր, ոչ կոնֆիդենցիալ նաև տեղեկություններ ենք ստանում, որ իրենց չեն տրամադրում ենթադրենք պաշտպանիչ նյութեր կամ ախտահանիչ, ալկոգել կամ սպիրտ, հա, նման բաներ չեն ստանում, կամ կարող է նույն շաբաթը 1 10 օրը 1 դա բաժանել ենթադրենք, հա, բայց որը էլի կար ժամանակի բավար կանացում։ Սրանք խնդիրները, որ մենք պետք է շատ ավելի լավ պատկերացնենք։ Ռիսկը ԿԿՀ-ներում շատ մեծ է, հաշվի առնելով այնտեղ խտությունը բնակչության, հա, թե փոքր տարածքում ինչ մեծ թվով է։ Եթե հանկարծ այդ վարակը, այդ համաճարակը թափանցեցներս, արդեն վերջել դա չես կարող կանխարգել։ Ամբողջ ԿԿՀ-ն պետք է մեկուսացնել, հա, չես կարող արդեն տարածումը կանխել։ Նամանավանդ այդ ռիսկի տակ, ինչպես դուք նշեցիք, գտնվում է 60 եւ 65 տարեկանից ավելի անցինք նաեւ, ու նաեւ քրոնիկ հիվանդություններ ունեցող անցինք։ Ինձ հայտնի չէ, որ իրենց վերաբերյալ առանցին քաղաքականություն է վարվում, այսինքն լրացուցիչ երաշխիքներ են սահմանում, չգիտեմ, իրենք ընդհանուրից առանձնացում են կամ ինչ-որ բան։ Իմ որքան ես տեղյակ եմ, նման որևէ առանձնահատուկ յուրահատուկ պայմաններ չկան, որը որ կարելի է։ Այս հարցերն է, որ քննարկման առարկա ենք դարձում եւ ցանկանում որ էլ ավելի ինչ որ աշխատանքներ ատարվում, էլ ավելի համակարգվի։ Մյուս կողմից հասկանում եմ, որ այս կարծես թասպասելի այսպիսի զարգացումներ տեղի ունեցավ, 100% ամուծ արձականքել է, միգուցե նաեւ որոշակի դժվարությունների հետ է կապված, բայց խնդիրներ կա, որ կարելի է այսօր մեծի մասամբ տա լուծել, հա, աշխատողներն են, նաև ասեմ շատերը այդքան էլ լուրջ չեն վերաբերում այդ համավարակի տարածման հետ, նույնիսկ եթե ձեռնոցել ունեն, կարող է գրպանում պահեն, չկրեն իրենք ձեռնոցները կամ դիմակները, նման դեպքեր էլ են լինում, հա, որ լրացուցիչ ինչ-որ բաներ ծարաբերվածություն է առաջացում կամ հարմարություններ առաջացում, այդպիսի երևույթ էլ կարելի է։ Ժամանակ առ ժամանակ դրա համար մենք ականատես ենք լինելու ինչ-որ արտախոսքերի, որ ԿԿՀ-ներում, չգիտեմ, նաև հիվանդ, նույնիսկ մի տեղ կարծում հոդված կար, որ հիվանդ, չգիտեմ, հազով կամ հարբուխով հիվանդ աշխատակիցներ են գալի հերթապահելու կամ ինչ-որ նման բաներ տարածված եղել։ Սա ինքեր հիմնականը, որ կցանկանայի ես արձականքել այս բան, շնորհակալ եմ։